Ապրիլի 26-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրի եղանակային պայմանները կձևավորեն երկու տարբեր օդերևութաբանական երևույթներ։ Այսօր գիշերը եւ վաղը մինչեւ երեկո մեր երկիրը կգտնվի հարավ-արևմտյան տաք օդային հոսանքների ազդեցության գոտում։ Վաղը երեկոյան ժամերին այդ տաք օդային հոսանքների ներհոսքը մի պահ կընդհատվի, իր տեղը զիջելով հարավ-արևմուտքից Միջերկրականի շրջաններից ներթափանցող ցիկլոնին, որը Հայաստանում կմնա մինչև ապրիլի 27-ի առավոտ։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում դիտվում է եղանակի պարզեցում, սակայն վաղը ուշ երեկոյան կրկին կնկատվի անբավարարության ավելացում։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը մինչեւ երեկո երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վաղը ուշ երեկոյան ժամերին առանձին շրջաններում կդիտվի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում օդի ջերմաստիճանը այսօրվա համեմատ կբարձրանա մոտ 5-ից 7 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում ուշ երեկոյան կլինեն կարճատև անձրևներ, գիշերը մարզում կդիտվի 2-ից 7, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Վաղը երեկոյան ժամերին կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 16-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում ուշ երեկոյան ժամերին առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 3-ից 7, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում մինչև երեկո կպահպանվի առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, Լոռիում գիշերը պետք է սպասել 5-ից 9, ցերեկը 21-ից 24, Տավուշի նախալեռներում գիշերը 6-ից 8, ցերեկը 22-ից 24, Տավուշի հովտային գոտում գիշերը 8-ից 11, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Արագածոտնում մինչև երեկո տեղումներ չեն լինի, երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 3-ից 6, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 16-ից 21 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին սպասվում է առանց տեղումների եղանակ, ցերեկային ժամերին ջերմաստիճանի բավականին բարձրացում, իսկ ուշ երեկոյան ժամերին կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 7-ից 10, ցերեկը 18-ից 22, Արարատի հովիտներում գիշերը 9-ից 12, ցերեկը 23-ից 25, Արմավիրի մարզում գիշերը 7-ից 11, ցերեկը 22-ից 24 աստիճան տաքություն։ Վայոց-Ձորում նույնպես երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, մարզի լեռնային գոտիներում գիշերը 3-ից 6, ցերեկը 15-ից 18, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում երեկոյան սպասվում է անձրև եւ ամպրոպ, մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 2-ից 6, ցերեկը 15-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 10, ցերեկը 21-ից 25 եւ հովտային գոտում գիշերը 12-ից 16, ցերեկը 27-ից 30 աստիճան տաքություն։ Երևանում մինչև երեկո կպահպանվի ջերմ, առանց տեղումների եղանակ, ուշ երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 8-ից 10, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։